Ձեր ծառայությունների մասին օրենքում փոփոխությունից հետո փաստորեն կաթնամը թերքն էլ է դրոշմավորվելու։ Արդյոք ձեր կանխատեսումներ, արդյոք դա չի հանգեցնի հավելյալ գնաճի, հաշվի առնելով, որ արտադրողները տևական ժամանակ է, ասում են, որ հազիվ են գները զսպում։ Կանխատեսում չէ, բայց եթե սիգարետի օրինակով ասեմ, յուրաքանչյուր տարվա համարին մինչև մեկ տարի երես մնաց, ամեն վերջի երեք տարին անմիջապես ակցիաների փոփոխություն ունենում, փոփոխվում է սակագները։ Եվ դրանով իսկ պայմանավորված թվարկեցի, որ մայիսի մայիսի համար էականորեն որոշ տեղական արտադրության սիգարետների գները աճի արձանագրվել։ Եվ կատնամը թերքի գծով ևս նկատվում են փոփոխություններ, մասնապես մեկ նմանատիպ օրինակ ասեմ, գարեջի վրա տարածված այդպիսի հա դրոշմանիշ գծումները, եւ էականորեն գարեջի գների փոփոխություն արձանագրվեց։ Մենք ուղղակի փաստագրերում ենք, որ պահից, որ դա գործության մեջ դրվեց, եթե բերես գների փոփոխության, դա արդեն արձանագրվելու է մեր կողմից, ներկայացել է հանրությանը։ Լավ, մենք հաշվարկի մեջ ենք։